հարոզ է Շարքի մեր վերջին падգամն է այսօր միաբանության հրաշք վերնագրված 6-րդ падգամն է Սետրակի Միսակի եւ Աբետնագովի պատմությունը վերջանում է այսպես Դանիել Մարկառություն 2-րդ գլուխ 28-ից 30 համարներն ենթերցենք Նաբուկդոնոսը աստավ օրտնյալ գլասեցրակին, միսակին ու աբետնակովին աստվածը որ իր հեշտակը քրկեց ու իր цаրաները ազատեց վածոնսե անոր ապավինելով թակավորին խոսքը անարգեցին ու իրենց մարմինները գ라քի տվին որըսի իրենց աստծու մեզ զատ ուրիշ աստծոմը ծառայություն ու երկրպագություն չնեն art ես կհրամայեմ որ որևէ ժողովուրդ աստք ու լեզու որ սետրակին միսակին ու աբետնակովին աստծույն դեմ սխալ բամը սե կտոր կտոր ըլա وان օրտունա աղբանոցը լավ ասնզի ուրիշ աստված չկա որ կարող լա այսպես ազատել այնատեն ཐակavorը ավելի մեծ ցծ սեծրակը միսակ նուաբետնակովը բաբելոնի գավառի մեջ ամեն մեր падգամի վերնագիրն է հաղտում ենք մենք հախտում են բոլորը Հավատքի կյանքը պայքար է որում ամեն հավատացյալ ամեն մեկ քրիստոնյա պետք է ձգտի հասնելու հաղթանակի I need առաջին օրվանից պայքարը եղել Եթե որ մերժեցիր աշխարը, եթե որ մերժեցիր սուտը, եթե որ մերժեցիր մեղքը եւ ընդունեցիր ճշմարտությունը, ընդունեցիր Աստծո քո կյանքից ներս։ Այն պայքարը եւ այդ հաղթանակը հեշտ չի տրվելու։ Պայքարը թեժ է, է լինելու։ Այս պայքարը լինելու է քո ամենօրվա մակառումը։ Ամեն օր, որ, որ, որ ապրում ես երկրի վրա, այն պայքարը։ Պայքարը, որուն պետք է ձգտես հասնելու հաղթանակի։ Փորձությունները զանազան են։ Ոմանք փորձում են Եդեմական པարտեզներում ուրիշներ փորձվում են անապատում։ Անապատներում ադամը փորձվեց եդեմական པարտեզում երկրորդ ադամը Քրիստոս փորձվեց անապատում։ Այդպես եւ մեր կյանքն էլ ոմանք փորձվում են եդեմներում ճոխ պայմաններում հարստության մեջ ուրիշներն էլ փորձվում են անապատներում ողությունների մեջ դժվարությունների մեջ կարոտի մեջ քաղցի մեջ փորձությունները զանազան են գայթակղությունները տարբեր են տարբեր հrapurankner ամեն օր տարբեր գայթակղություններ կան մեր արչեվ հrapurankները տարբեր են փող կանաիկ դիրք պաշտոն փարկ ես հպարտություն վիրավորանքներ տարբեր գայթակղություններ ամեն օր մեր արչեվ նետվում է մի նոր գայթակղություն Մարտահրավերները բազմաթիվ են։ Ամեն դարում, ամեն ժամանակաշրջանում հավատացյալ մարդկանց արչեւ net-ված մարտահրավերները եղել են տարբեր։ Սատանան ամեն դարում մե նոշ հնարք է մտածել քրիստոնյաների դեմ։ Այն հնարքները, որ գործում էին 50 տարի առաջ գուցե այսօր չեն գործում այսօրվա հնարքները տարբեր են այսօրվա խնդիրները, այսօրվա մտածումները, այսօրվա փորձությունները տարբեր են եւ նիայն աստծո Սուրբ ոգիով կարող է զանազանել ճարի հնարքները։ Քո սեփական իմաստությամբ դու չես կարող այն զանազանել։ Որո՞նք եթե դու չունես նույն փորձառությունն, ինչ որ ունի Չարը։ Սակայն միայն աստծո հոգಿಯով, սուրբ հոգու մեջ ապրելով կարող ես ճանաչել Չարի զերագիրը, կարող ես ճանաչել Չարի հնարքները, Չարի հոտը, Չարի շունչը։ Այսպես պայքար է հոգևոր կյանքը։ Ամեն օր նոր կaskացներ Ամենօր նոր տեսակի փորձություններ, նոր նեղություններ, նոր գայթակղություններ, նոր մարտահրավերներ։ Պողոս Արաքյալը աշխարից հեռանալուց առաջ գիտնալով որ իր ժամանակն արդեն հասել է, գրում է այս խոսքերը իր սիրելի օգևոր զավակին դիմետիոսին նրան ուղված երկրորդ նամակի մեջ չորրորդ գլուխ 7-րդ համարի մեջ պողոս արաքյալն ասում է բարի պատերազմը պատերազմեցի ընտածքը կատարեցի հավatքը պահեցի բարի պատերազմը պատերազմեցի Այս ցանկը ինքնին պատերազմ է։ Եվ ասում է, այդ պատերազմը ես պատերազմեցի, ընդհածը կատարեցի, ընդհածը ուղին ճամփան անցա։ Եվ ամենակարևոր ձեռքբերում ասում է, հավatքը պահեցի։ Ամենակարևոր բանը, որ պահես հավatքդ, չկորցնես հավatքդ։ Չկորցնես վստահությունդ Աստծո հանդեպ շատ սուտ է տեսնելու, շատ կեղծիք է տեսնելու, շատ խաբեություն է տեսնելու։ Տեսնելու ես թե ինչպես շատերը ծունկ են գալիս, երկրպագում են ստին, երկրպագում են քուրքերի, երկրպագում են փողի, կորցնում են իրենց դիրքը։ Երեք շատ լավ քրիստոնյաներ էին, լավ քարոզիչներ էին, լավ հովիվներ էին, չգիտեմ, ովքեր էին, այսօր տեսնում ես թողած ամեն բան, թողած հավատքը, թողած եկեղեցին, անցել են փողի ետևից, парքի ետևից։ Կամ գուցե եկեղեցու մեջ դինելով այդ ամենի յետևից են անցել։ Եկեղեցին օգտագործում են որպես իրենց համար միջոց բարձրանալու, իրենց կարիերա դասավորելու այսպիսի բաները ստեսնելու կանքումը։ Եվ Հիսուս ասաց, որ այս ամենը պիտի գա, գայթակղությունները պիտի գան, ասաց։ Նա ճասած, որ այս ամեն ինչը չի լինելու, նախապես նա պատրաստեց մեզ սրան, ասելով, որ այն պիտի գա։ Անցյալնքամենք կարծածին Պողոս Արաքյալն ասում է՝ վտանգներ ամեն կողմից շրջապատել էին ինձ։ Անքամ ասում է՝ սուտ եղբայրների կողմից, շրջապատիթ, հետո աղոտքանոց անողների կողմից, հետո ցուգիր կարծածողների կողմից, հետո ծառայողների կողմից, ամեն կողմից։ Չարը քեզ ինձ գցելու համար, որ մենք մեր հավatքը կորցնենք, ոչ մեկ միջոց չի խնայելու։ բայց յերանի ամեն մեծ հավատացյալ մարդ բարենապահ հոսին ու մանասել բարի պատերազմը պատերազմեցի ընդածկը կատարեցի հավատքը պահեցի ցայ հաղթանակը հավատքը պահել չվախենալով ոչ մեկ բանից Դու կանգուն մնացեք։ Դու կանգուն մնացեք։ Եթե անգամ տեսնում եք, որ շատերը ծախվում են, շատերը խապվում են, շատերը փոխեցին հավիտենականը ժամանակավորի հետ, դու կանգուն մնացեք։ Եթե որ տեսնում եք, շատերը փոխում են անգինը ոչինչ արժեթողի հետ, շատերը փոխում են լույսը խավարի հետ, շատերը փոխում են հոգին մարմնի հետ, շատերը փոխում են Քրիստոսը մելիարի հետ, բայց դու կանգուն մնա դու հաղտիր դու ծգտիր հաղտանակի երկու խորուրդ հաղտանակի վերաբերյալ այս հատվածի մեջ մեր կարդացած հատվածի մեջ մենք տեսնում ենք միաբանության հաղտանակը մենք տեսնում ենք այս երեք երիտասարդների հաղտանակը եւ այդ հաղտանակը տոնակատարվում է եւ ուզում ենք հասկանալ թե Ինչպե՞ս այս հաղթանակը իրականացավ։ Եվ ի՞նչ է տալիս այս հաղթանակը։ Ուզում ենք տեսնել միաբանության հաղթանակը, հասկանալ այն, ինչպե՞ս է իրականանում և ի՞նչ է տալիս, երբ քրիստոնյաները միաբանորեն հաղթում են։ Երկու ճշմարտություններ առաջին հախտում են նրանք ովքեր հախտել են իրենք իրենց հախտում են նրանք սա մեկը ըստ պետք է հիշենք ովքեր հախտել են իրենք իրենց եւ դրա մասին վկայում է նաբուկոդոնոսոր թակավորը նա նա է լով այս երեք հերիտասարների կամք կայուն հավatքը դառանում է որ նրանք հախտել են 28-րդ համարն ասում են նաբուկոդոնոսորն սասավ օրտնյալ լինի սետրակին միսակին ուաբետնագովին աստվածը որ իր հրեշտակը ղրկեց ու իր цаրաները ազատեց վասնզի որպես արդյունք ինչի Որսը անոր ապավինելով թագավորին խոսքը անարգեցին ու իրենց մարմինները կրակի տվին Ինչու որբիսի իրենց աստծու մեզատ ուրիշ աստծո մ цаរայություն ու երկրպագություն չանեն Գանկիթ Կարևորագույն նպատակը պետք է լինի, որ Որպես ուրիշ Աստծո կամ Աստուծո զাত цаրայություն ու երկրպագություն ու աշտամունք չմատուցես։ Հիմա տեսեք։ Մենք կարող ենք շատ հեշտությամբ ասել, որ հարկա Աստծո մենք Քրիստոսից բացի ուրիշ Աստծո պաշտամունք ու երկրպագություն չենք մատուցում։ Սա 베րանդ ասաց։ Իս կյանքը դինչ է ասում։ Միչև քրակի վտանգի արչիվ կանգնելը Սետրակի, Միսակի, Աբետնակովի վերանը շատបាន կարող էր ասել։ Լեզու է։ Խոսում է։ Սովոր է խոսելուն։ Հոգևոր շրջանակի մեջ ենք լինում երկար տարիներ կամած-կամած մեր և, բառապաշարն է փոխվում սկսում ենք շատ հոգևոր բառեր ցոցածել եթե մեկը շատ լավ տիրապետում է հոգևոր բառապաշարին ծայր չի նշանակում որ նա շատ լավ հոգևոր մարդ է եթե մեկը ամեն խոսքից հետո ասում է աստծո կամքը լինեին կամ փառք աստծո աստված ոնց կամենա եթե մեկը ամեն երկրորդ խոսքից երրորդ խոսքից հետո ասում է հալելույա საჩი ნიშանակում ვარ აйმარტ ეს მარტიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიიი ստամոքսիտ կրպանիտ ուղեղիտ մարմնիտ մարմնից ցանկություներին շրջապատիտ ծնողիտ երեխայի կորքերի անոնները անթիվ են մեկը չի երկուսը չի շատ են դու դրանցից ո՞ր մեկին էս պաշտում քանկդ ինչ է վկայում ում համար էս ապրում եւ ինչի համար էս ապրում եթե վզիցըդ մեծ խաչկա կախված դա դեռ չի նշանակում որ խաչալին էս աշտանունք մատուցում եթե ամեն օր եկեղեցի ես գնում դա դեռ չի նշանակում որ դու աստծո էս աշտանունք մատուցում եթե մեր քաղաքում ամեն օր quam ամեն ամիս մinor տեղ եկեղեցիゃ շենքեր են բարձրանում դա դեռ չի նշանակում ազգովի դարել են քրիստոնյա շատ լավ հավատացյալ ժողովուրդ ենք դարել եթե մեր հերոստահ հաղորդումների ժամանակ հաճախ ենք տեսնում քահանաները են Երևում դա դեռ չի նշանակում այսինչ լավ արդեն քրիստոնյա ենք դարձել եթե ամեն օր մենք խոսում ենք աղանդերի մասին դա դեռ չի նշանակում որ արդեն քրիստոնյա ենք դարձել մեր շրջապատի մեջ որ նայում ենք, մենք մեր կյանքին որ նայում ենք, մենք ում ենք աշտանումք մատուցում։ Ում համար ենք ապրում, ինչի համար ենք ապրում։ Հաղտանակ տանող առաջին քայլերը սրանք են, որոնք որ արեցին այս երեք երիտասարդները, որոնց մասին դավանում է Նաբուկնոսոր արքան։ Առաջին նա ասում է Օրտնյալ լինի Սեծրակի Միսակի եւ Աբետնագովին աստվածը, որ իր հրեշտակը ղրկեց, որ իր ցարաները ազատեց Վասնզի անոր ապավինելով նրան ապավինեցին աստված իր հրեշտակը կամ աստված իր որդին ուղարկեց ազատելու Սեծրակին Միսակին Աբետնագովին, որովհետեւ Աստծո այն ապավինում։ Սա չի նշանակում, որ Քրիստոս քրակի մեջ սпасում է բոլորին։ Ովոր ներդվում է քրակը, ինքը պետք է ազատի։ Աստված իր հրեշտակին ուղարկում է քրակի մեջ ազատելու նրանց, ովքեր որ Աստծո այն ապավինում։ Ու մի ակնկալիք որ Աստծո azatarar pharkarar zerke kyankumat piti tesnes yete du astots chyes apavinum astsun apavinel vstahutyunat huysat amboghchutyam dnel nra vra inch el vor linen paraganere astvats darnak kyankit apavena astvats darna kyankit վստահության ամրությունը աստծո ապավինել ամբողջ եույթի պտիրոջ վրա հիմնել ոչ թե ինքդ քեզ ոչ թե սեփական խելքից սեփական ուժերից սեփական կարողություններից սեփական հնարավորություններից սեփական տաղանդներից այլ աստծո վրա ապավինել ամբողջ եույթի պտիրոջը հուսալ Տիրոջը հուսալ չի նշանակում անգործության մատնվել։ Տիրոջը հուսալ նշանակում է ունենալ այն գիտակցությունը եւ կատարել այն վստահության քայլը, որը վկայելու է, որ Աստված է կյանքիդ ամրությունը։ Աստծո ապավինել։ Ամբողջ եությակ այս յերիտասարդները Տիրոջ ապավինեցին։ Նրանց բոլոր քայլերը արդյունք էին նրա, որ նրանք Աստծո էին ապավինում։ Քո քյանքից քայլերը ինչի արդյունք է։ Ո՞մ ես ապավինում քյանքի դժվարին օրերին, քյանքի նեղության օրերին, քյանքի ուրախության օրերին։ Ո՞մ ու ես ապավինում, ո՞մ ես վստահում։ Ուն վրա ես հույսը դրել։ Տիրոջը ապավինել։ Որքան կարևոր է մեր կյանքում։ Եթե ուզում ենք հաղթանակ տանել ամբողջ էությամբ Տիրոջը վրա պետք է մեր հավatքը, մեր կյանքը կառուցենք Աստծո վրա աստու հուսալ նա դառնալու է կյանքի ամրությունը երկրորդ հրեշտակը ղրկեց ու իր цаռաներ ազատեց վասնզի անոր ապավինելով թագավորին խոսքը անարգեցին այստեղ գոհունակությամբ նաբուկադոնոսըն ասում է որ ինք խոսքը անարգեցին եւ կարծես թե ասում է ինչ լավ արեցին թակավորի խոսքը անարգեցին Դուք ասեք որքան հզոր կարող է հնչել թակավորի խոսքը Ինչքան ուժ կարող է ունենալ արքայից արքայի խոսքը Ինչ ազդեցություն ունի արքայի խոսքը մարդկան ժողովուրդների համար Ինչ աուսարսափ էր տարածում թակավորի խոսքը Աստծուն ապավինող մարդու սրտում տարեի 365 օր հնչում է երկինքների ու երկրների Տեր, քեզերքի Տեր Աստոխոսկը, որ ասում է՝ մի βαխեցիր։ Սուրբ գրքում այդ ա kerkir հաշվարկ է արվել, որ 365 անգամ գրված է այս խոսքը՝ մի վախեցիր։ Եվ Աստված է ասում այն։ Կարծես թե մեր կյանքի ամեն օրերի համար Աստված մի խոսքի ասում՝ մի վախեցիր։ Փորձությունները ահաւոր են։ Ներգությունները ահաւոր են, հայտակցությունները ահաւոր են։ Տարապանքները սասապելի են։ Վստարcial Աստված քեզ ասում է՝ մի վախեցիր Թագավորի խոսքը հնչում է ահեղ ու դու տեսնում ես թե ինչպես են 100 հազարավորներ ծունկի գալիս երկրպագում ստին երկրպագում չարին երկրպագում թագավորին նրա խոսքի հզոր ու ազդեցության տակ բայց եթե քո հոգում դու ապավինել ես Աստծո աստված սրտիդ մեջ ասում է մի վախեցիր անարգիշ տակավարի խոսքը անարգիշ ամենաբարձր հնչող խոսքերը որոնք վեր քեզ ահուսարսապեն տալիս դու աստծո խոսքը լսիր նա որ աստծո խոսքեն լսող ականջ ունի նա չի վախենակյանքում ոչ մեկի խոսքից տակավարի آهեղ ձայնը ոչինչ արժե եթե քո սրտում դիոճա մեղ ձայնն է հնչում որ ասում է՝ մի վախեցիր ուրեմն հաղտիր վախը քո մեջ հաղտանակ տանող ուղին ներսը սpanելն է այդ վաղ ծնող ձայների Ինչոր քո հոգուտ մեջ վախ է ծնում ցույց տու որ Աստուծո ձայնը հնչի ներսդ անարգիր վախ ծնող բոլոր ձայները եւ Աստուծո ձայնը քեզ ասում է մի վախեցիր։ Spanish corner's struque. Քիշիր, որ դու ազատ ես։ որ դու ազատի որդի ես։ Կաղատացի համակի մեջ 5-րդ գլխում Պողոս առաքյալն ասում է. Համար, ամուր կեցեք այն ազատությունով, որով Քրիստոս մեզ ազատեց, եւ նորեն ծառայության լույսի տակ մի մտնեք։ Ամուր կեցեք այն ազատությունով, որով Քրիստոս մեզ ազատեց, ու նորեն ծառայության լույսի տակ մի մտեք։ Քրիստոս եկավ ազատելու մեզ ամեն տեսակ վախերից։ Ամեն տեսակ վախերից, կործնելու վախ, մահվան վախ։ Մի մտեք նորից այդ վախի լույսի տակ։ Որքան էլ արքայի խոսքը հնչի آهեղ։ Անարգիր այն։ Անարգիր այն, որովհետև Քրիստոս քեզ ազատել է բոլոր վախերից։ Որովհետև Քրիստոսին ապավինելով, Աստծո ապավինելով դու ազատություն ունես։ Ազատություն ունես ամեն տեսակ կապանքներից, ամեն տեսակ վախերից, ամեն տեսակ գայթակղություններից, ամեն տեսակ փորձություններից։ Մի թույլ տ벡, որ ագտնա վախ ծնող զայները ձեր մեջ։ Սա շքթալու է ձեզ։ Շարունակ ապավինեք Աստծո խոսքին։ Շարունակ հիշեցրեք ձեզ, թե ինչի ասում Տերը։ Եվ կարճաց եղեք այս խոսքին, սա է նշանակում ապավինել Աստծո։ Եվ անպայման անպայման, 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 անպայման ամոթով չեք մնալու։ Անպայման հիշեք, չեք հուսահատվելու ամ պայման ահស្ված իր հրեշտակը ուղարկելուի ազատելու ձեզ կրակի միջից։ Սա 100% ճշմարտություն է։ Կ հախտես, եթե հախտես քո ներսի վախերին։ Երորդ ասում է թակավորին խոս կանարգեցին ու իրենց մարմինները կրակին տվին։ Իրենց մարմինները քարակին տվին։ Հաղթանակ տանող, ազատություն տանող ու կատարյալ յերջանկություն ու տանող ուղին սկսվում է այս գիտակցությունից, որ մարմնից ավելի <th>թանկ բան գոյություն ունի եւ այդ թանկանը քո հոգին է։ Երբ որ դու գաս այդ գիտակցությանը, որ մարմնից ավելի թանկ բան ունես, սրան դջվար է հաստնելը որովհետեւ մենք մեր ողջ կյանքը ներդնում ենք այս մարմնի համար նա մանավանդ հիմա տեսնում ենք թե ինչ ինչպես է ամբողջ աշխարհը նյութականացվում ինչպես է մեր հասարակությունը ավելի օրստորե դառնում նյութապաշտ մեր շրջապատում բոլորը կամբեца մաստությունը տրվում են այս գայթակղությանը եւ այս մրցավազքի մեջ երբեմն կամա թե ակամա դուելես մտնում չես ուզում հետ մնալ զգուշ եղիր զգուշ եղիր որ չտարվես այս գայթակղությանը որ այս պատերազմում չպարտվես իշիր մարմինը դեր ամեն ինչ չէ այո նաբուկիդոնոսը սաստեց այս 3700-երներին ասելով որ ձես ձեր մարմինները պիտի նետեմ կրակի հնոցը բայց մեկ միջոց կար մարմինը բրկելու հոգին վաճառելը աստո ուրանալը աստո ուրանալ նշանակում է հոգին վաճառել սա է պայքարը մեր ամեն օրվա պայքարը սա է մոռանանք բոլոր խոսքերը ինչ որ ասում են սա պարզ բան է ամեն օրվա մեր պայքարը սա է մարմինը թե հոգին ես հասկանում եմ մարմինն ունի իր կարևորությունը მარմիննունի իր արժեքը այս երկրավոր կյանքի մեջ մարմինը մեծ դեր է կատարում բայց ճիշեք սիրելիներ մարմինը պահել պահպանելով դու դեռ չես կարող քեզ ամբողջությամբ լիարժեքս զգալ ուրեմն պայքարել սեփական մարմնի ցանկությունների դեմ, պայքարել ամբիցիաների դեմ, պայքարել մարմնի գլուխ բարձրացնելու դեմ։ Հիշեք, երբ որ մարմինը գլուխ է բարձրացնում, այն ըմբոստանում է Աստծո դեմ։ Երբ որ մարմինն ավելի է կարևորվում, քան թե հոգին, դրանով դու ըմբոստանում ես Աստծո դեմ։ Բայց որpիսի Աստծու զատ ուրիշ Մի բան չփաշտես այս, այս աշխարում, հիշիր, առաջին ճշտամին մարմինն է։ Որի դեմ պետք է ելնես պայքարի։ Հախտում են նրանք, ովքեր հախտել են իրենք իրենց։ Հախտել են իրենց սեփական մարմինն եւ մարմինը չի կարողանում տնորինել մարտուսքի անքը։ Այլ հոգին է տնորինում մարտուսքի անքը։ Որտե մարմինը ընդամենը պատյան է հոգու համար։ Այն չէ ամեն ինչը։ Երանի նրան, ով հաղթի այս պայքարում։ Հիշեք, որ մեր դրսի ճշտամին անզոր է հաղթելում էս, երբ մենք հաղթում ենք մեր ներսի ճշտամոն։ Դրսի ճշտամին ուս ցունի mer վրա անզոր է հաղթելում ես երբ մենք ի զորու ենք հաղթելու մեր ներսի ճշտամուն մեր ներսի ամբիցիաները մեր ներսի ցանկությունները որոնք որ հաճախ մեզ գցում են տարբեր տարբեր գայթակցությունների փորձությունների մեջ որ օրը որ, որ, որ կարողնաս հաղթել ներսի ճշտամուն Այն ժամանակ իշիր դրսի ճշտամին անզոր է գտնվելու։ Նաբուկդոնոսը խոստovanում է իր անզորությունը եւ ասում է, որ ես չկարողացա ոչինչ անել, ես չկարողացա հաղթել այս երիտասարդներին։ Ինչու՞ թեև նա սպառնաց, որ ձեր մարմինները կկрақ կգնեմ, նրանք ասացին՝ «մեր մարմինները կկрақին կտանք, բայց քես չենք երկրպագի»։ Իսկ Հիսուսն ասաց՝ «մի վախեցեք նրանից, որ կարող են միայն մարմինը սփանել»։ Դրանից ավելի բան անելու ունակություն, ընդունակություն, կարողություն ունեն։ Ուրեմն, աստծո ապավիներ, սپانեր, կոներսը վաղ ծնող բոլոր ցայները եւ մարմինը դրակին տալու պատրաստակամությունը ունեցիր։ Իմաստը չի նշանակում, որ գնանք մենք մեզ դրակը նետենք։ Ինչ արQué ոչ Արդեն բավականաչափ քրակ կա էս աշխարում։ Բայց այս քրակի մեջ մենք մտածում ենք մեր մարմինները ինչպես ազատ ենք, թե մենք մտածում ենք մեր հոգիները ինչպես ազատ ենք։ Հռոմացի նամակի մեջ 8-րդ գլխում, 12 և 13-րդ համարների մեջ Պողոս արաքյալն ասում է՝ Ուրեմն եղբայրներ, պարտական ենք ոչ թե մարմնին մարմնավորապես ապրելու համար, վասնզի, եթե մարմնավորապես ապրելու ըլանք, պիտի մեռնենք, բայց եթե հոգյով մարմնին գործերը սpanենք, պիտի ապրենք։ Ուշարություն դարձրեք, եթե մարմնավորապես, եթե մարմնի համար ապրելու լինենք, պիտի մեռնենք։ Այսինքն մի կարծիր, եթե մարմինդ համար ապրեցիր, եթե մարմինդ խնայեցիր, եթե մարմինից մարմինդ դարձրեցիր կորկդ եւ մարմինդ համար ապրեցիր, ուրեմն ապրելու ես։ Ոչ, ասում եմ, եթե մարմինդ համար ապրեցիր, մեռնելու ես։ Եվ այսօր քայլող դիակներ շատ կան, որոնք որ ապրում են միայն մարմինի համար։ Որոնց մտահոգության թեման, որոնց մտահոգության նյութը միայն իրենց մարմինն է, միայն իրենց ֆորնն է, իրենց ստամոքսն է, իրենց գրպաններն է, իրենց վիզն է, իրենց հագուստն է։ Իրենց դիլքը իրենց աթորն է, իրենց կերած խմածն է։ Սրանք քայլող մեռելներ են։ Ես ոչ մի բանում չեմ նախանձում, բացարձակ։ Այն բաները, որ այսօր քեզ համար երազի նման է ծվում, կարծում ես, այ եթե մարմնից այս ցանկությունը կարենաս բավարարել, ուրեմն դու աշխարհիս ամենաերջանիկը կլինես։ Գնա հարցրա, այն Մարդկանց գնահարցրա այն աղջիկների, որոնք որ ամեն օր իրենց մարմնի ցանկություններն են բավարարում, գնահարցրային տղաներին, որոնք որ ամեն օր իրենց մարմնի ցանկություններն են բավարարում, արծրա երջանիկ եք։ Ոչ։ Անցնում է մի մեծ հարոստի տան մոտով։ Դուք պետք է տեսնեք տան բարիստների հաստությունն է բարցությունը եւ փշալարերը Պատոհանները պաշտպանված են դրսից։ Պատոհանը տեսարան չունի, միայն պատ է արջեւը։ Գործը մարդը վախենում է, հերից մեկը կարող է նշան բռնել։ Վախի մեջ չի ապրում։ Եթե մարմնի համար ապրենք, պիտի մեռնենք։ Պիտի մեռնենք եւ հոգեպես եւ մարմնապես։ Բայց եթե ասում է հոգեյով մարմնի գործերը սpanենք, պիտի ապրենք։ Պիտի ապրենք։ Արդյունքում ապրեցին երիտասարդները եւ մարմնով եւ հոգեյով։ Ինի կարծեք, որ սա նշանակում է անպայման, որ պետք աստված ցանկում է, որ դու ամեն օր տանջվես, ամեն օր տառապես, անպայման պետք է դառնաս ճգնա, որ անպայման պետք է ինչ որ ցնցոտի հակնես եւ ճգնես ստա չնշանակում արդյունքում ինչ եղա որ նաբուկադնոսոր թագավորը աստծո կամոք ավելի բարձրացրեց այս երիտասարդներին եւ բաբելոնի գավառի մեջ ավելի բարձր աշտոններ տվեց ավելի բարձր դիրք տվեց այսինքն մարմնավոր առումով ավելի բարձրացան ավելի փառավորվեցին բայց ինչի՞ չնորիվ որ ու հետ չապրեցին մարմնի համար որ ու հետ մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասում է երկնային այս օրենքը ովոր իрена պանդրի պիտի կորցնի ովոր իрена կորցնի ինձ համար պիտի գտնի արդյունքում շահած է դուրս գալու եթե քոնը սپانացիր հաղտում են նրանք ովքեր հաղտել են իրենք իրենց եւ երկրորդ շմարտությունը Հավատացյալների հաղթանակը աշխարի հաղթանակն է։ Հավատացյալների հաղթանակը աշխարի հաղթանակն է։ 29-րդ համարում Նաբուկոդնոսոն ասում է. «Արդ, ես կհրամայեմ, որ որևէ ժողովուրդ ազգ ու լեզու, որ սետրակին, միศักին Աբետագովին աստծուն դեմ սխալ բանը ասե կտոր կտորը լա ու անորտունը աղբանոցը լավածընզի ուրիշ աստված չկա որ կարողը լա այսպես ազատել Առաջին հայացքից այս համարը երբ որ կարդում ենք մենք գուցե հասկանանք որ այստեղ նեբուկադնոսը ուզում է անպայման բարձր պահել սետրակի միศักի եւ աբետնագովի աշտած աստծո հեղինակությունը եւ ասում է ով որ այս աստծո դեմ մի բան ասի կտոր կտոր լինի եւ նրա տուն աղբանոց լինի այսինքն նրա անունը բարձր է պահում նաբուկադնոսը բայց իրեններ եթե ուշադրություն դարձնենք համարին այստեղ քնդիրը միայն աստծո անունը բարձր պահելը չէ բաբելոնի թակավորության մեջ այստեղ աստծո հեղինակության քնդիրը չէ Դրա համար չի ասում նապգտոնոսները որ կտոր կտոր լինի եւ աղբանոցն այդ աղբանոց դառնա իր տունը։ Խնդիրը դա չէ, խնդին ասում է, խնդիրը սա է, ասում է կտոր կտոր լինի անոր տունը աղբանոց լինի, վասընզի ուրիշ աստված չկա, որ կարող լինի այսպես ազատել։ Այսինքն խնդիրը կազատելու։ Որ այդտեղ խնդիրը կա որ մարդիկ ազատության կարիք ունեն։ Մարդիկ ֆրկության կարիք ունեն։ Ամեն մարդ կարիք ունի այս փրկության, ամեն մարդ կարիք ունի այս ազատության, հավատացial անհավատ այս աշխարհից վրա ամեն մարդ փրկության, ողորմության, փրկարար ձեռքի կարիք ունի։ Եվ ուրիշ աստված չկա, որ կարող լինի փրկելու։ Որտեւ 100% կյանքում այնպես է իրավիճակներում ես հայտնվելու որ Աստծու մեզ զատ ուրիշ մեկը ի զորու չի լինելու քեզ փրկելու։ Եթե այսօր անգամ նրան չես հավատում, եթե անգամ այսօր նրան մերժում ես, եթե անգամ այսօր նրան հայոյում ես, մեզ նույնն է կյանքումը տեղ է գալու կյանքումը իրավիճակի մեջ էս հայտնվելու որ տեսնելու ես բրկության կարիք ունես ու քո աշտած կուրքերդ քո աշտած փողը քո աշտած անգերությունը քո աշտած չգիտեմ աթորը քո աշտած անունը քո աշտած զենքերը քո աշտած ջիպերը քո աշտած տները քո աշտած չգիտեմ ծանոթները Նրանք ի զոր ու չեն լինելու քես փրկելու։ Հիվանդություններ են գալիս, որ հարուստ դնես, աղքատ դնես, ծանոթ ունենաս, ծանոթ չունենաս։ Միջոց չկա։ Բժիշկները քես կաննում ասում են, սա մեր ուժերից վեր է։ Ինչ կա բժիշկներ խոստովանել են, եթե Աստված չփրկի, մենք չենք կարող փրկել։ Որ ամ խնդիր կա։ Ազատության խնդիր կա այս աշխարում։ Աշխարհիս համար ազատության խնդիր կա։ Դրա համար Նաբուկոդոնոսը այս հրովարտակն է տալիս, որ եթե մեկ այս Աստծո դեմ մի բան խոսի, կտոտ կտոտը լինի, որտեղ էս ժողովուրդը ազատության ու փրկության կարիք ունի։ Որևէ մեկը իրավունք չունի անարգելու այն միակ ու ճշմարիտ աստծուն որը միայն իզորու է հրկելու եւ ազատելու հասկանալի այս դավանությունը թակավորը անում է այն բանից հետո երբ այս երեք երիտասարդները անդրդվելի են մնում երբ այս երեք երիտասարդները հախտում են Երբ որ նրանք հախտում են, երբ որ նրանք ապավինում են Աստծո, անարգում են Թագավորի խոսքը, իրենց մարմինները կրակին են տալիս եւ արցունքում հախտում են։ Այս ամենից հետո է որ Թագավորը հայտարարում է, որ միակ փրկիչը, միակ ազատարարը Սեทรակի Միսակի Աբետնակովի աշտած աստվածն է։ Այս հայտարարությունը չի հնչելու, եթե հավատացյալները պարտվում են։ Աշխարը ինչպե՞ս պիտի ապավինի քո աշտած աստծուն, երբ որ դու ինքդ չես ապավինում նրան։ Աշխարը ինչպե՞ս պիտի հավատա, որ Ձեր աշտած աստվածը ազատելու ուժ ունի երբ որ դուք ինքներդ չեք հավատում այդ ուժին եթե սեթրակը Միսաք Աբետնակովը կրակից վախենալով թակավորի ձայնից վախենալով ծունկի գային ու աշտեին կուրքին դոնոսորի, սրանով ոչ միայն իրենք էին հեն པարտվում այլ նաև աշխարհն էր པարտվում որ եթե մարդիկ այդը ված իրենց հույսը չի կարող դնել ճշմարիտ ու իրական աստծո վրա։ Որովհետև նրանք, ովքեր որ այդ աստծո պաշտամունք են մատուցում, նրանք իրենց հույսը չեն դնում այդ աստծո վրա։ Հիմա վերադառնանք մեր իրականություն։ Եթե քո հարևանները տեսնում են, որ քո դժվարության པահին, քո նեղության པահին դու հուսահատված ես, լաթում արտացվում ես մազերդ ես փիտում անգնում ես այստեղ այնտեղ սրադուրն ես ծեցում նրա դուրն ես ծեցում չգիտեմ հույսդ կործրած ես ապրում ինքը ինչպես վաղը պիտի հուսա քո աշտած աստծո բայց երբ որ քո շրջապատի մարդիկ տեսնում են թե ինչպես ես դու ամենածանր իրավիճակներում ամդրտվելի մնում, չես վաճառվում, չես ծախվում չես ու չես ուրանում քո Աստծուն։ Այն ժամանակ նրանք վստահելու են, ապավինելու են քո աշտած Աստծուն։ Այսինքն, երբ որ դու հախտում ես, հախտում է աշխարհը։ Մաթեոս ավետարանի մեջ Հիսուսն ասում է. Մաթեոս 5:13-16։ Դուք եք երկրի աղը։ Եթե աղը համը կորցնի, ինչով պիտի աղվի։ Անկէ հետո բանինը չի կար՝ միայն թե դուրս ծկվելու եւ մարտոց ոդկի տակ կողքըրտվելու։ Դուք եք աշխարի լույսը։ Խաղակը, որ լեռան վրա կեցած է, չի կրնար պահվել։ Ուճրակը չեն վառեր ու դներ գրվանի տակ։ Հապա աշտանակի վրա որ լույս տա բոլոր տան մեջ Եհողները։ Այսպես թող լուսավորվի լուսավորի ձեր լույսը մարդոց առջև, որ տեսնեն ձեր բարի գործերը ու փառավորեն ձեր հայրը, որ երկինքն է։ Իսկ ինչ հրաշք խոսքեր են։ Հիսուսն ասում է՝ դուք եք աշխարի աղը։ Աշխարը իր համը կորցրել է։ Եվ աշխարը համի կարիք ունի դուք եք այդ աղը դուք աշխարհին համտողը դուք որպես քրիստոնյաներ, որպես հավատացյալներ, որպես եկեղեցիներ իրավունք չունեք առանձնանալու, իրավունք չունեք կտրվելու աշխարից, իրավունք չունեք մտնելու ձեր եկեղեցական, չգիտեմ, պաշտպանված տարածքների մեջ baştan մենք մாட்டுցել ու ամբողջ օրը ալելույա ասելու դուք պետք է մտնեք ժողովրդի մեջ որտեղ դուք այս աշխարհի համն եք երբոր չորս կողմը կա անիմաստ կյանք անիմաստ գոյություն երբոր մարդիկ ապրում են չգիտեն ինչի համար են ապրում քիչ մարդ կանց է քանդիպել ձեր շրջապատի մեջ որ մարդն ապրում է ու չգիտի ինչի համար է ապրում իմաստ չի տեսնում իր կյանքի մեջ ամեն օր հուսահատությունը հուսահատության վրա Ո՞վ է այդ մարդու կյանքը պետք է իմաստավորի։ Ո՞վ պետք է այդ մարդկանց ասի, որ կյանքը Աստված տվել է այս նպատակի համար։ Ո՞վ է աղի նման համ տալու մեր աշխարին, մեր շրջապատին։ Բայց եթե դու հավատացալ մարդիկը ձեր համը կորցրել եք, որպես աղ պիտանի չեք։ Եթե դու կպարտվել եք, աշխանել է պարտվելու։ Իսեթե դու կհախտումեք աշխարհն է հախտելու։ Չէ՞ որ երբ որ դու անհույս էիր, երբ որ դու լքված էիր, երբ որ դու տրտում էիր, չէ՞ որ ինչ որ մեկը հայտնվեց քո կյանքում, եւ իր կյանքով Քրիստոսին լույսը բերեց քո կյանք։ Քրիստոսով համ բերեց քո կյանք, համ բերեց ինձ կյանք, չէ՞։ Ուրեմն ես հախտեցի, որովհետեւ ինչ որ մեկը հախտել է ինչ որ մեկը հախտելու է երբ որ դու ես հախտում դուք եք աշխարի լույսը ամեն օր կարթում եմ մեր նայում եմ մեր լրատվամիջոցների հաղորդումները կարթում եմ թերթերը ու տեսնում եմ որ օրս օր է աշխարը սթաղվում է խավարի մեջ Օրսօրը ամենտեղ աշխարը թաղվում է խավարի մեջ։ Մեր հայկական բարոյական քարոզիչ ամենօր աղանդավորների դեմ պայքար մղող հերոստանգերությունը դիշերը ժամը 2-ից հետո, 1-ից հետո, 10-ից հետո ամեն տեսակի անբարոյ ֆիլմ ասես ծույց են տալիս։ որը ստոր է խավարը պատում է մեր հասարակությունը Հիսուսն ասաց՝ դուք եք աշխարհի լույսը Լույսը չեն վառում ու դնում սեղանի տակ, մահճակալի տակ։ Լույսը վառում են դնում են աշտանակի վրա, որ ամբողջ տան մեջ յողները լուսավորեն։ Եթե դու լույս ես, եկեղեցուտ մեջ դա ոչինչ չի նշանակում դոկ լույսը պետք է լինի աշխարհի մեջ աշխարը լույսի կարիք ունի աշխարը հախտում է երբ որ մենք հախտում ենք երբ որ մենք լուսավորում ենք երբ որ մենք կանգուն ենք մնում մեր հավatքի մեջ գիտեք մասնի կարևոր բան Խաբարի մեջ երկար ժամանակ եղող մարտը միանգամից եւ հեշտությամբ չի ընդունում լույսի արկայությունը։ Երբոր լույսը ծակում է, երբոր լույսը ներսը մտնում, աչքերը ծակում է։ Եմ մարտու առաջին արձագանքը ի՞նչ է։ Փակել աչքերը։ Մերժել լույսը։ Մենք էլ դա անznնական վիրավորանք ենք ընդունում ինչ մերժեցին ես ուզում է իրենց Քրիստոսի լույսը տալ, բայց իրենք ինձ մերժեցին լուսավորիչ լուսավորիչ ոքիանքով լուսավորիչ հավատարմությամբ լուսավորիչ քո մաքրությամբ անկեղծությամբ ազնվությամբ հոգատարությամբ խնամակալությամբ սիրովդ արա այն ինչ որ Տեր էս պատվիրել է լուսավորիչ կամած կամած

վերջացնեմ առակաց գրքում 29-րդ գլուխ երկրորդ համարի մեջ ասոխոսկն ասում է եթե արթարները զորանան ժողովուրդը ուրախանա եւ բայց երբ ամբարիշտը իշխանություն ունենա ժողովուրդը կհեծնե Ժողովուրդն այսօր հետսնում է, ժողովուրդն այսօր տրտմած է, որովհետև ամբարիշտերը իշխանություն ունեն։ Բայց երբ որ արթարները զորանան, ժողովուրդը կուրախանա։ Հերիք է, այս ժողովուրդը շատ է տրտմած։ որովհետև արթաններն են տկար։ որովհետև արթարները միաբան չեն։ որովհետև Արթարները իրենց լույսը մի են իրենց եկեղեցների մեջ են տարածում։ այն էլ հարց է։ Արթարները պետք է զորանան։ Պետք է միաբանվեն, պետք է լուսավորեն։ Զորացեք ጢրոճը անունը կրողներ։ Զորացեք ձեր հավatքի մեջ։ Վանեք բոլոր վախերը ձեր միջից։ Հաղթեք ինքներդ ձեզ, հաղթեք, որ Ժողովուրդը հաղթի։ Հաղթեք ինքներդ ձեզ, որ այս Ժողովուրդը ուրախանա։ Հելեք է տանջվայս ազգը ամբարիշների ձերքը Ահա։ Նիաբանության հրաշքը։ Ահա։ Այն հաճտանակը, որին կարող ենք հասնել հաղթելով մեզ։ Տեր օրտնեզես իր անվան ու փառքի համար։ Ամեն։ Ավարտին սիրելի բարեկամներ, կուզեմ կոչանալ, որ մեր գլուխները խոնարհենք աղոթքի համար։ Եթե այսօր ապրում ես այդ խավարի մեջ կարիք ունես աստծո լույսի կարիք ունես աստծո փրկարար ձեռքի զիրերի բարեկամ սիրտդ բաց ծիրոջ առաջ դարձի գալով կո մեղքերից ապաշխարելով ընդունելով քրիստոսին կո կյանքիցդ ներս խնդրի որ այսօր դերը մեղքերդ ների ու ծերի կո հոգուդ խավարը ապաշխարիր խոստովանիր կո մեղքերը Եվ հավատավոր Հիսուս մեռավ խաչի վրա քեզ ազատելու համար, քեզ փրկելու համար։ Եթե այս աղոթքը քո սրտից է բխում, դու ես սրտтанց այն կրկնի ասելով՝ Տեր Հիսուս, դու ինձ ազատարար ես։ Դու ինձ փրկիչ ես։ Եվ ես հավատում եմ քեզ, որ քո կյանքը տվեցիր խաչի վրա և հարություն առար մերելներից ինձ փրկելու համար։ Խոստովանում եմ մեղքերս տեր ու խնդրում եմ որ ներես ինձ եւ ապրի ինձ այդ միասին ես եල් քեզ հետ հավիտյանս հավիտենից ամեն